Սովորեցրեք ձեր երեխաներին, որ ցանկացած զգացում ու զգացմունք նորմալ է, երբ զգում ես։ Իսկ երբ այդ մասին բարձրաձայնվում է եթեով, դառնում է մանիպուլյացիա։ Այո, զգուշացեք եթեով սկսվող առաջադրանքներից, որովհետև դրանով քեզ մանիպուլացնում են ինչ որ գործողության մղելու համար։ Օրինակ, սերը, վստահությունը, հավատարմությունը, ընկերությունը հրաշալի զգացմունք եւ զգացումներ են։ Իսկ երբ կլսեք նման արտահայտություն, եթե ինձ սիրում ես, ապա արա այսինչը։ Սիրելը լավ է, բայց այստեղ օգտագործվեց նույն սերը ստանալու համար որևէ ապրանք, արդյունք կամ գործողություն։ Կամ եթե ինձ վստահում ես, ուրեմն գնա այսինչ քայլի։ Եթե իմ ընկերն ես, ուրեմն կանես սա։ Ընկերություն, վստահություն, այս ամենը լավ են, բայց այստեղ կարծես դրանք կասկածի տակ են դրվում կամ կախման մեջ մեկ ուրիշ գործողությունից։ Արա այսինչը, որ հավատամ, որ մենք ընկեր ենք կամ վստահում ես ինձ։ Ու մենք միանգամից մեր ճշմարտացիությունն ապացուցելու համար կատարում ենք այդ քայլերն ու ընկնում դիմացինի թակարդը։ Հետո ամեն բան դուրս է գալիս հսկողությունից։ Երբ ձախողվում ենք կամ հայտնվում խնդիրների մեջ, մեզ ասում են չանեիր, քեզով խնդրեց, ու մեզ թողնում են մեր խնդիրների հետ մենակ, որոնց մեջ ի դեպ ընկել ենք իրենց սադրանքով։ Ուրեմն զգուշացեք եթեով սկսվող առաջարկներից։ Այս եւ այլ հնարքներ, մեզ թակարդը գցող ու մեր կյանքը ներքև քաշող մեթոդները մեկ առ մեկ սովորեցնելու եմ 13-ից 17 տարեկան պատանիներին 10 ամսում։ Գրանցեք ձեր երեխաներին այս դասընթացին, որի ավարտին իրենք կստանան բանակցային այնքան գիտելիք, մարդկանց կես խոսքից ճանաչելու այնքան գաղտնիք, որ կարող եք վստահ լինել, դրանք կիրառելիս ձեր երեխային պրակտիկորեն անհնար կլինի խաբել, սադրել ու մանիպուլացնել, որովհետև այս հմտությունները կդառնան իրենց բնավորության մասնիկն ու աշխարհին կնայեն այլ տեսանկյունից։ Գրանցվելու համար դրեք պլյուս կամ գրեք նշված համարին։